Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Մենք բոլորս տարբեր ենք, արտաքինով, հասակով, մազերի ու աչքերի գույնով։ Մենք կարող ենք տարբերվել նաև քայլելով ու ոչ միայն։ Տարբեր Երևանում մոլուցքը մարդկանց դրթում է ծայրահեղությունների։ Բյութի ֆիլտրերն ու մեյքափ արտիստներն էլ իրենց հերթին գալիս են մեզ նոր դեմքեր նվիրելու։ Բաց թեման այսօր խոսում է տարբերվող մարդկանց ու տարբերվելու մասին։ Այսօր իմ տաղավարում մեր սիրելի հյուրերն են, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Միացյալ Նահանգներից մեր տաղավարը այսօր եկել Բյութի ֆաբրիկի հիմնադիր, մեյքափ արտիստ Աշխեն Կոստանդյանը, բարի երեկո։ Բարի երեկո։ Երկիչ Խորեն Սիմոնյանը, բարի երեկո։ Բարև ձեզ։ Բլոգեր Մերի Թոփալյանը, բարև ձեզ։ Եվ բլոգեր Ելենա Վարդերեսյանը, բարով եք եկել։ Աստվածուհի ձեր թույլտվությամբ հենց ձեզանից էլ, եթե կարելի է, սկսեմ։ Իրական տարբերվել, տարբերվող լինել ու դրա մասին խոսել, դուք մանավանդ ձեր ոլորտում շատ դժվար է, չէ՞, հաղթահարել կոմպլեքսները, ընդունել ինքդ քեզ ու դրա մասին պատմել ու դառնալ հայտնի։ Ձեր մոտ ո՞նց է եղել դա։ Կամ ինչի, որովհետև շատերը ասում են, չէ, ավելի լավ է, ես ասենց հանգիստ գնամ մի կողմ, ոչ մեկին չխանգարեմ, ինձ էլ ավել բան չասեն իմ հասցեին։ Իրականում այն չեմ բանը հաղթահարելու համար պետք է խնդիր տեսնես, ես խնդիր չեմ տեսնում, ես իմ համար միշտ եղել եմ սովորական, նորմալ, ու դրա համար ինչ-որ բան չի եղել, որ տենց չպոպիչով պետք է հաղթահարեմ բան, ու ինձ երջանկությունի ինձ շրջապատել են միշտ ադեկվատ նորմալ մարդիկ, դասերանցիներ, կուրսեցիներ և այլը։ Առնչվել եմ, հա, այնպես չի իմ այնպես, ես տեղյակ չէի, որ ես հացրահասակ եմ, բայց դե սովորական եմ վերաբերվում, օքեյ եմ։ Դու որտեղ ես սովորել, Երևանում։ Երևանի մանկավարժական համալսարանում։ Տես, ըստ քեզ առանձնահատկություն ունեցող մարդը Հայաստանում խնդիր չի ունենում, թե դու պարզապես այն երջանիկն ես, որը չի ունեցել, որովհետև տպավորությունը մենք խնդիր ենք ուզում տեսնել այնտեղ, որ առնվազն չկա։ Հա, չկա։ Դու կես բոյ եք, ես ես բոյ եմ, ինչ խնդիր կա։ Ինձ համար դա բացարձակ տարբերություն չէ, ամենաքիչն է խնդիր այդ իմաստով, բայց միևնույն ժամանակ մենք մի հասարակություն ենք ապրում, որտեղ կա այդ խնդիր, ուզում եմ ձեզանից հասկանալ, թե չէ։ Կա խտրականություն, բայց կոնկրետ իմ պարագայում ինձ համար խնդիր չկա, բայց խտրականությունը բնականաբար կա ու ամեն ոլորտում։ Խորեն ջան, ձեր դեպքում ո՞նց է եղել։ Իմ դեպքում երկելը, թե նախ, տեսեք, մենք ինչ որ մի գործ անում ենք, առաջին հերթին հասկանալով ում համար ենք դա անում, դա կլինի ինքդ քո համար, դա կլինի հանդիսատեսի համար, ում համար է սկսել երկել, քո, դա արտահայտման ձև է։ Առաջնահերթ իմ համար եմ սկսել, որովհետև ես երկելը շատ եմ սիրում, փոքրուց 6 տարեկանից երգում եմ, այդ սերը, այդ գենը կա, իմ հորական տատիկն է երգել, և այդեն ես ժառանգել եմ, ու այդեն շատ սիրելով, երգելով, հետագայում թողեցի, ինչ-ինչ պատճառներով, երկրում չէի, մի խոսքով խնդիրներ առաջացան, հետո նորից որոշեցի, և արդեն Facebook-ում, արդեն որոշեցի Facebook-ում իմ աուդիտորիան ունենամ, ուրպես հավաքվեց, հիմա։ Բայց քո համար լայն ճանաչում էր հեռուստանախագծերում լինելը, տեսեք, մի բան է ուղղակի սոցիալական մեդիայի այդ իրականությունը, որտեղ շատ ավելի թվացյալ է, մյուս ծայրահեղությունն էլ հեռուստատեսությունն է, որտեղ լիք կարելի ու չի կարելի սահման կա, ու մարդիկ նույն հաջողությամբ, չգիտեմ, ինչ-որ մի բան կարող են տեսնել սոցցանցերում, դրան արձագանք չտան, բայց երբ որ դա հեռուստատեսությունում է, դրա հանդեպ ուշադրությունը և քննադատությունը շատ ավելի մեծ է, տենց այդպես չի, թե այնուամենայնիվ ես եմ դեռ խորհրդային հեռուստատեսության աշխատող մնացել։ Հեռուստատեսությունը իր գործն անում է, դե ես որ
հայ երկիչին մասնակցեցի, հետոն արդեն դրսում շատ-շատ ճանաչողներ եղան, լավ ես երգում, ապրես, գոհենք, շատ գեղեցիկ է, շարունակի նույն կերպ, ավելի լավ երգի, եւ դա արդեն մոտիվացիա է։ Մենակ ոգևորում են խորեն։ Հա, այսինքն հա հիմնականում թե եղել են նաեւ որ այնուամենայնիվ ուզում ես հասկանաս այս մարդը ոնց է մտածում ու ինչու է որոշում, որտեվ շատ հաճախ մենք մեր կյանքում հանդիպում ենք անտակտ մարդկանց, որոնք կարծում են, չէ՞, որ իրենց կարծիքը մեր համար խիստ կարևոր է, եւ առավել եւս նրանք որոշում են, որ դա պետք է անել հանրային այդ կարծիքը արտահայտել։ Դրսում չէ, բայց Facebook-յան եւ այլ տիրույթներում եղել է դեպքեր, որ քննարկել են, կոպտել են, բայց ես չեմ արձագանքել դրան։ Ընդհանրապես չես արձագանքում։ Իսկ ո՞նց ես վերաբերվում դրան, ներքուստ ինչ ես զգում, Աստվածուհի, դու ո՞նց ես զգում, ձեզ եմ ուզում հասկանալ։ Ես էլ չեմ մեկնաբանում, չեմ պատասխանում նմանատիպ կոմենտներին, կամ մաքսիմում։ Այսինքն պարզապես ժխտում եք դրա գոյությունը, հա, չկա վերաբերմունք, չկա խնդիր, չկա վերաբերմունք դրան։ Կամ ինչ-որ հետաքրքիր ձևով եմ պատասխանում, եթե կարամ հումորով մոտենամ, ինչ-որ մի տենց վատ կոմենտի, հումորով եմ պատասխանում։ Բայց ժամանակ ես, չէ՞, տրամադրում այդ հումորով կոմենտը մտածելու, մոտեցում ցույց տալու։ Սանդղակել կա ինչքանով է վատ, եթե դա հայհոյանքի է հասնում, բնականաբար չեմ պատասխանի նմանատիպ։ Մերի, քո ու եղբորդ բլոգը շատերին ուրախացնող էր, շատերն էլ զարմանում էին ինչ արձագանք է պետք սրան տալ, կամ առհասարակ ոնց է պետք։ Այն, որ դուք ուրախ ձեր առօրյան եք պատմում քո եղբոր հետ, ով առանձնահատկություններ ունի, ու նախնական զրույցում ես հարցում էի, ձեր ընտանիքն է այդքան բաց եղել, որ դու համարձակել ես, ասեցիր ոչ, ո՞նց է այդ համարձակությունը ուրեմն եկել ոչ այդքան բաց ընտանիքից։ Ընտանիքս բաց է եղել այս վերջի շրջանում։ Սկզբում հա շատ փակ ենք եղել, երբ որ դեռ նոր էինք ընդունում, որ եղբայրս ունի որոշակի առանձնահատկություններ, որոշ տարիներ են պահանջվել մեզնից, որ հիմա ունեմ այն, ինչ ունեմ, որ ես բաց եմ, ազատ եմ, հանրության ներկայացնում եմ եղբորս, ու առաջի քայլերը հենց TikTok-յան հարթակում եմ արել, երբ որ վիդեո տեղադրեցի ու նշեցի տակը, ծանոթացեք, սա իմ եղբայրն է, ով ունի աուտիզմ, ու ես չեմ ամաչում իրեն ներկայացնել հանրությանը։ Այդ վիդեոից հետո արձագանքներ շատ եղան, մեկնաբանություններ եղան, եւ որոշակի վիդեոներ դրանից հետո սկսեցի տեղադրել, պատմել մեր առօրյան, բայց ոչ բոլորն էին նկատում խնդիրը։ Չեն հասկանում ինչա կատարվում իմ վիդեոներում, ինչի է Նարեկը մի քիչ տարօրինակ, տարբերվում է բոլորից, ու սկսեցին անընդհատ հարցնել, ու այդպես մեկնաբանություններին պատասխանելով իմ ոնց որ վլոգը վերածվեց աուտիզմի իրազեկմանը։ Դու համաձայն ես, որ մեր հասարակությունը խնդիրները հանրայնացնելու լավագույն հասարակությունը չէ, մենք հակառակը խնդիրները պահում ենք, վստահ եմ դու էլ գիտես բազմաթիվ ընտանիքներ, որտեղ նույնիսկ այդ երեխային շատերը չգիտեն, որ այդ ընտանիքն ունի պարզապես, կամ նման անդամ, չասենք երեխա մարդ պարզապես, որը մեծացել է։ Այդպես է, չէ՞։ Այդպես է, իրականում ցավոք մեր հասարակությունում կան ընտանիքներ, ովքեր թաքցնում են իրենց երեխաներին, բայց ես ուզում եմ օրինակ ծառայել նման ընտանիքներին, որպեսզի, չգիտեմ, իրենք նույնպես ինչ որ քայլեր անեն, որովհետև այդտեղ ոչ մի ամաչելու կամ ցակցնելու ոչինչ չկա իրականում։ Հիմնականում վախենում են իրանք հասարակության կարծիքից, դրա համար էլ ցակցնում են ու հարազատների, ընկերներից։ Աշխեն, հասարակությունը պարտադրում է անկախ ամեն ինչից, մարդ որոշում է կամ հասարակությունը կա իր համար, կամ չկա հասարակությունը, կոմոդ դա ո՞նց է եղել։ Դու դեմք ստեղծող ես ու մի թիմ ես, նաև հիմա արդեն տարիներ անց քո աշխատանքի շնորհիվ ստեղծել, որոնք բարի ուղիղ իմաստով կարող են ցանկության դեպքում կարող են նաև նկարել են մարդուն, որը պետք է։ Ինչն է այդտեղ մեզ տարել, հա, մենք ինչի ենք ուզում Երևան այնպիսին, ինչպիսին չկանք, ուզում ենք դառնանք այդքան տարբերվող, ի՞նչ է կատարվում։ Ես քո աշխատանքային աթոռից եմ ուզում հարցին նայեմ։ Հրաշալի, ես նոր լսում եմ մասնակիցների խոսքը եւ շատ եմ ուրախանում, որ Հայաստանի մարդը, հայը արդեն կարողանում է ընդունել մարդուն իր բոլոր փոքրիկ կամ թեկուզ մեծ
թերություններով, եթե դա իրենք համարում են թերություն, մի բան, որ ի վերուս տրված է, չի կարող համարվել թերություն։ Եթե դա ստեղծովի լինի, դա արհեստական լինի, կարելի է խորհուրդ տալ, որ դա այսպես անել են, բայց երբ մի բան, օրինակ այս դեպքում մեր բոլոր հյուրերի առանձնահատկությունները Աստծո գործն են, մենք դրա հետ պետք է հաշտապրենք։ Եվ ես ուրախանում եմ, որ Հայաստանում արդեն կա այդ ճիշտ ընդունելությունը, որովհետև փաստեցին մասնակիցները, որ իրենց համար խնդիր չէ։ Ես շատ ուրախացա, որովհետև ինձ համար բավականին բաներ շատ խնդիր է եղել, նույնիսկ եթե դա վերաբերվել է մեյքափին կամ կոմենտին։ Հա, ես կոմենտին երբևէ չեմ պատասխանի, եթե դա վիրավորական նպատակով է, բայց չի լինում դեպք, որ ես դրա մեջ չգտնեմ նստվածքային այն մի հյուլե ճշմարտությունը, որ իրենք ասում են, բայց ես դա վերցնում եմ որպես դաս ու ուղում եմ, այսինքն ես շատ շնորհ այդ աուդիտորիային ես վերաբերվում եմ ավելի որպես լավ ուսուցիչ, ուղղակի կամքի ուժապետ զտել ցավեցնող մասը իրական նկատողությունից։ Բայց բոլորն են ըստ քեզ այդքան ուժեղ, որ այդ ուսուցիչ վերաբերվեն բա։ Չէ, դրա համար առանձնացրել եք, չէ՞, մարդկանց այստեղ հենց այդ նպատակով, ովքեր կարողացեն դա ուժ գտնել ու դա հաղթահարել, ճիշտ է։ Ես բոլորին, իմ բոլոր աշխատակիցներին, ընկերներին խորհուրդ եմ տալիս, եթե դու չես ընդունելու որևէ ճիշտ խոսք, որը դու գիտես, բայց չես ուզում ընդունես, բնականաբար ցանկացած վատ բան դժվար է ընդունել, առեր ես, ասենց խփել քո երեսին ու ասել, այո, ես այդպիսին եմ, չէ, դա նման բան չկա, բայց եթե դու դրա տակ գտնում ես այն ճիշտ մի բան, որ քեզ ավելի կգեղեցկացնի, անպայման պետք է դա նկատի ունենալ, վերցնել, շտկել ու վաղը այդ լավ կետից հետ նայելուց զգալ, որ դու հրաշալի աշխատանք ես կատարել։ Ես տենց եմ վերաբերվում։ Տեսեք, իմ մոտ կարող է դա այդպես չի, տպավորություն է, որ մենք ունենք ամենամեծ խնդիրը, որ մենք մեզ չենք կարողանում ընդունել, մենք մեզ չենք ընդունում ու ուզում ենք, չգիտեմ, ավելի հասակով լինենք, ավելի միշտ ինչ-որ մի բան ուզում ենք փոխել ու գտնում ենք մարդկանց, որոնցով փոխում են, ու ես ձեր ներգրավվածությունը այսօր ամենաշատ աղջիկները իրենց նաև մեյքափով են, չէ՞, դա դուրս գալու հագուստի նման բան է, ընտրում են դեմք, ինքը հենց այդպես էլ կարելի է բացատրել, ինքը մի արտակին է տալիս, որով ինքը ավելի ինքնավստահ կզգա, արդեն ուրիշ է այնտեղ խնդիրը, թե ինքը ուզում է ուրիշի դեմքով ներկայանա, թե ինքը իր լավագույն վերսիայով լինի։ Այստեղ տարբերություն կա, հոգեբանական մասա, որ դու հասցնես 3 րոպեի առաջ իդ սկսելու պահին աշխատանքը, առաջին 3 րոպեում հասկանաս մարդու մեսիջը, հանրությանը, որն է ինքը ուզում է իր լավագույն տարբերակը, թե ինքը ուզում է ուրիշի շապի քակնել։ Գուցե դնունից հետաքրքիր է մի քանի անգամ փորձել ուրիշի դեմքը գտնելու համար։ Իրականում ի՞նչ են ուզում, իրենց դեմքն են ուզում ուրիշ, թե ուրիշի շապիկ են ուզում։ 50%-ի կարելի է բաժանել, եւ կարծում եմ աղջիկների արդեն նույնիսկ կարևոր չի միայն ասել կանանց, բոլորը ուզում այդ 50%-ը ապրում են ուրիշի մարմնում, այդ խնդիրա, դա երկրորդ խնդիրա, որովհետև երբ որ դու դեռ չես մոտեցել ինքդ քեզ, դու միայն մեյքափ արտիստներին կամ չգիտեմ այս դեկորատիվ մասով աշխատողներին տալիս ես հնարավորություն փորձարկումների, այսինքն դու միայն ոնց որ փորձադաշտին ես, չես ինքդ քեզ չես մոտեցել, բայց այդ ճանապարհը պետք է անցնի, որ կամաց-կամաց սկսի ինքը իրեն սիրել, պիտի մի քանի լավ բան լսի ինքը իր արտաքինի մասին, պիտի ինքը մի քանի լավ նկար ունենա, մի քանի մարդիկ ասեն, օ, շատ ես ավելի լավ տարբերակով ներկայացել, ինքը ինքնավստահ դառնում, եւ այնքան որ գալիս է դեպի ինքն իրեն, այդ ժամանակ մենք սկսում ենք իրական աշխատանքը։ Դες հիմա դու այն որ ասում ես ոսկի բարեր ես ասում, ոսկի բարեր, բայց իրականության մեջ այդ բանաձևը, երբ որ մենք դնում ենք, հակառակ հասարակություն ենք տեսնում, որը ոչ թե ոգևորում է, այլ հակառակը ամեն ինչ անում է կոտրելու։ Դու քո մեջ գտել ես այդ ուժը, որ նրանց վատ ֆիդբեքը որպես մեկնաբանություն օգտագործես, իշահ քեզ հասկանալու, որ այս դրա վրա պետք է աշխատել։ Ես ուզում եմ երիտասարդների դեպքում հասկանալ դա ոնց է, ոնց լինել այնքան կոպված, որ հակառակ կողմից մոտենալ հարցին, ոնց փորձել դա քո շահին ծառայեցնել, աստվածուհի։ Իրականում ես գիտեք ինչ եմ նկատել, որ երբ հայտնվեցին Instagram-յան ֆիլտրները, այդ ժամանակ արդեն ոչ թե մեյքափ արտիստների մոտ են գնում, այլ գնում են բժիշկների մոտ, որ այդ ֆիլտրը սարքեն ռեալ։ Հա, օրինակ ես հրաժարվել եմ 1 տարի արդեն ցանկացած ֆիլտրից,
ճիշտ է, ինձ դուր չի գալի, օրինակ միմիչիսկի էս մարշինաները, միմիկական կնճիրները, բայց օքեյ է, բոլոր մարդիկ ունեն, ու ես պրոստը ինձ որ ինձ չեմ օգտագործում էլ, ինձ ընդունում եմ ինձ ոնց կամ։ Ելենա ջան, ես հետո ինձ չէի կարում նայեի հայլու մեջ, երբ որ ես այդ ֆիլտրներից հետո նայում էի ինձ հայլու մեջ, կամ միամիտ այդ ֆիլտրը թռնում էր, իմ մոտ պանիկա էր սկսում, ասում եմ, չէ, ես չեմ։ Գիտես, մեր հանրությունը այնքան նեգատիվ է տրամադրված այդ էկրանից այն կողմ աշխատողին, որ ֆիլտրով կամ շատ արհեստական ներկայանալու դեպքում դու առիթ ես տալիս, որ ինքը ավելի շատ խոսի դրա մասին, պատկերացրեցի՞ հրաճան, ինքը ավելի լավ է, դու առաջինը դու ինքդ հանձնվես ու դու ներկայանաս իրական, հակառակ դեպքում դու ջղայնացնում ես, իրենք սկսում են ապացուցման շրջան մտնել, որ ես քեզ տեսել եմ իրականում, դու այդպեսին չես, այսինքն հիմնական կոմենտներում կկարդաք, որ մենք քեզ տեսել ենք մի մեզ փող բանարը խափի, չէ՞, եթե դու դա այդ ֆիլտրը հանում ես, շատ ավելի կարողանում ենք քեզ տեսնել, այդ անցումն է ինձ թվում ամենակ դժվար, օրինակ ես երբ Instagram պետք է ինտեգրվեի, որտեղ ես Adnaklassniki սերունդ եմ, Facebook-ը դա հիմա շատ վատ բաներով ավողողված, այսինքն էս ավանդի մասին ինձ թվում է մենակ ոնց որ ավելի հանրային թեմաներա բան գաղճ տարածելու լավագույն աշխատանքն է։ Instagram-ը մի տեսակ իմ սերնդի համար ավելի դժվար գործիք է, ես փնտրում էի ինչ ոնց կարամ տեղ տեղավորվեմ, միակ տարբերակը անկեղծ մտնելն էր, անկեղծության մեջ ես գտա, որովհետև իմ սերունդը կամ մեյքափ արտիստների սերունդը, իրանք բոլոր այդ ֆիլտրներով, այդ բոլոր ֆոտոշոփի հնարավորություններով են, բնականաբար դու այդ ժամանակ պիտի մի քիչ հարմարվես, ուղղակի ճիշտ եզրը գտնես, այդպես դուրս գալու ու վերջապես հանգիստ դու քո տեսքով, դու քո ձևով ներկայանալու։ Ես ուրիշ կերպ չէի կարող գտնվել Instagram-ում, հիմա նույն խնդիրը ունեմ TikTok-ի հետ, այ հիմա ես ձեր ծանոթացել եմ ու դուք ինձ կօգնեք ինչն այ TikTok-ում հնարավոր, ես ոնց կարող եմ ռեալիզացվել TikTok-ում, որովհետև ես չեմ կարծում, որ դեռ գտել եմ։ Որ դու տես Facebook-ում ես, չէ՞, առաջին քայլերը արել։ Facebook-ը հիմա մեզ համար մի տեսակ այնպիսի տեղ է, որտեղ նեգատիվը շատ ավելի շատ է, չնայած TikTok-ն էլ դրա պակասությունը չի զգում։ Այ են դու իհարկե տղաների դեպքում մի քիչ դա այդ ֆիլտրերը եւ մնացածը երկրորդական պլանում, բայց տղաներն էլ ուրիշ կերպ ներկայանալու խնդիր ունեն, չէ՞, շատ ավելի համարձակ, շատ ավելի կարևոր մեր հասարակության մեջ, ի վերջո կա այդ բնազդնել, չէ՞, ում ես դու ուզում դուր գալ, հիմնականում դու ուզում ես դուր գալ առաջին հերթին ինքդ քեզ, երկրորդը հակառակ այն սերին, լինեմ տոլերանտ, այն սերին, որը նախընտրում ես, բացեն միայն Ելենան հասկացա, որ չէ, ես համենայնդեպս ես առնվազն ինձ ստիպում եմ փորձել լինել տոլերան, որովհետև դժվար է ասել, որ ես ինչպես եւ բոլորս, հա, տոլերանտ եմ 101%-ով։ Մենք ունենք մեր բոլորս մեր խնդիրները, ինչ որ անցած ճանապարհ իր պատկերացումներով ու կարծատիպերով, որ ես լիովին տոլերանտ մարդ չեմ։ Այսինքն ես էլ ունեմ ինչ որ բաներ, որ կարողա չընդունեմ ու վсё։ Ինչ օրինակ այս ոլորտում, այսինքն մենք ինչից որ խոսում ենք, տեսեք, հենց այդ տոլերանտությունն է, չէ՞, որ մեզ բերում է նրան, այն ինչ որ մենք անում ենք կամ բարձրաձայնում ենք դրանից, այսինքն դրա ներկայությունը կամ բացակայությունը, ներկայությունը իդեպ չափի իմաստով, երբ որ շատ է լինում, դա էլ որևէ մեկին, այսինքն այն անընդհատ տոլերանտ մարդկանց ներկայությունից դու պարզապես խրտնում ես նաև որոշակի օրեն, տենց չէ՞, թե մենակ ես եմ ուղղակի օրեն կապվում դրանից զգացողություններ շատ։ Խոր ոնց է եղել քո ու Facebook-ը, ընդունենք որպես խողովակ, հա, Facebook-ը, դրա մեջով հասարակության հետ կապը, որովհետև ի վերջո դու ընտրել ես առաջին տարբերակը այդ, հետո հեռուստատեսություն, որտեղ որ դու արձագանքը նույն ռոպեին չես տեսնում եւ քեզ ինչ-որ քայլերա պետք անել դա տեսնելու համար, հա, դա ընդունելու համար։ Ես Լեհաստանում էի, այնտեղ սովորում էի պապական համալսարանում ժուրնալիստիկայի բաժինը, քան որ երկի բաժինը մի քիչ թանկ տեղ էր, ասեցի այստեղ սովորեմ, մինչև կհարմարվեմ, կգնամ երկի բաժին, ու այդպես մի օր որոշեցի, մի օր նստած տունը որոշեցի, որ պիտի երկ եմ գցում, ուղղակի երկեցի այդ առաջին իմ երկը, կռունկ երկը երկեցի ու հենց տեղադրեցի ու դրանից հետո արդեն արձագանքները մեկնաբանության դրական եկավ եւ արդեն այդ մոտիվացրեց ինձ, որ էլի
Հաջորդ երգը եւ այսպես մի քանի երգեր, մի ամսում մի երևի մի 20 երգ որոշեցին տեղադրում է երգում էի տանը կամերայի առաջ ոչ պրոֆեսիոնալ, բայց հետո արդեն մեկնաբանություններ կա, որ մի քիչ հետ նստի, որ քեզ լավ տեսնենք, որ քո ձայնը լավ լսվի, ու այդպես որոշեցի, որ պիտի երգը շարունակեմ, ոչ թե ժուրնալիստիկան։ Այ Աշխենի ասած խորհուրդներին, պաստորեն, հետո տեսեք, մենք ենք չէ՞ ստեղծում այդ բանակը, որը մեզ շարժում է կամ մենք ենք իրեն շարժում։ Սոցցանցերը միանշանակ փոխեցին այն ներկայությունը, որտեղ որ մենք ապրում ենք։ Անկասկած ինքնադրսևորվելու հնարավորությունները այսօր շատ ավելի շատ են։ Այդ մասին ու ոչ միայն մենք թեման բացելու ենք, քիչ անց։ Հեռու մի գնացեք։ Սեղմեք Join Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին եւ տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում։ Բացառիկ լուսանկարներ եւ տեսանյութեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում։ Գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին։ Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ամեն ժամանակաշրջան իր հետ նոր չափանիշներ է բերում։ Ինչ անել, գնալ դրանց ետևից, թե այնուամենայնիվ գուցե ստեղծել նորը հենց քոնը։ Սա այն հարցն է, որի մասին մենք այսօր փորձելու ենք շարունակել զրույցը բաց թեմայի շրջանակներում մեր հյուրերի հետ։ Ինչ անել, ինչպիսին լինել, սա հարցը։ Տեսեք, 21-րդ դարը բերեց մեզ համար մի բան, ինդիվիդում լինելը դա կարևորագույն մի բան է, եւ եթե դու նույնիսկ չես, ստեղծես այնպիսի տպավորություն, որ դու ունես խիստ վառ անհատականություն։ Սոցցանցերը եկան պարզապես լինելու խողովակ դրա համար, ճիշտ է, որ դու անես ավելին, ցույց տաս ավելին, հետո ավելինից ավելին, որպեսզի քո այդ նույն բանակը, որը սկզբից 2 հոգի էր, հետո 200,000 բավարարվածություն զգա։ Դուք ո՞նց եք դա անում։ Ի վերջո դուք այսօր սնունդ տվող եք, դուք ունեք բանակ ու որքան էլ որ ժխտեք ու ասեք, որ չկա դա, դա ձեր հիմնական գործն է։ Մեկ, ճիշտ է։ Ու դուք նախընտրում եք այդ աշխատանքը, որտեղ դա բերում է իր հետ փառք, պատիվ, դրանից հետո բխող բոլոր լավ ու վատ հետևանքները։ Ելենա, իրականում երբ արդեն հետևորդները ավելի շատ ու շատ են լինում, ավելի շատ է սպարտավորեցնում, ավելի շատ է քեզ սպարտավորեցնում անընդհատ ստեղծել, անընդհատ ստեղծել, բայց այդ էլ նո պետքա մուսա գա։ Անընդհատ շուրջդ փնտրում ես, օրինակ կոնկրետ իմ կոնտենտի ինչ վերաբերվում է, ես իմ ասով եմ ասում, ես անընդհատ դրսում մարդկանց դիտարկելով, տեսնելով, նկատելով ինչ որ մարդկանց տեսակ, որը որ ինձ օրինակ կարա ուրախացնի, ես փորձում եմ դա հումորով ներկայացնել, ու մարդիկ տեսնում եմ իմ դիտումները, որ շատ-շատ են, շատանում են ու անընդհատ մարդիկ պահանջում են, իրանք ինձ գրում են, երբ է լինելու նոր վիդեո, երբ է լինելու, ու իրանք են դրթում, որ ես արդեն ստեղծեմ։ Սկզբում ես իրանց համար եմ ստեղծել, հիմա իրանք են ինձ ստիպում։ Բայց դες դու չես կարող շղթել այն հանգամանքը, որ դու ունես մասնագիտություն, որը քեզ օգնում է հարցին ճիշտ մոտենալ, հոգեբան լինելու մասին է խոսքը։ Ոչ բոլորն են ունեցել այդ հնարավորությունը, չէ՞, այնուամենայնիվ ունենալ կրթություն, որը քեզ հնարավորություն է տալիս այդ անկյունից նայելու դրան։ Խորեն ջան, քո մոտ ո՞նց է, դու ո՞նց ես դա անում։ Իմ մոտ երկը հիմի էս դարաշրջանի երկերը չեմ հասկանում, եւ մի փոքր խնդիր առաջանում, ինչ կոնտենտ, ինչ երկ տալ հասարակությանը։ Օրինակ ես ժողովրդական երկի ասպարեզում, ժողովրդական երկերը ոչ միայն, ինչի քեզ այս Justin Timberlake-ն պահանջում, այս հասկանալու խնդիրը ո՞ն է, եթե դու ընտրել ես ժանրը, ինչ երկ ընտրեմ, որ Facebook-ը կամ հասարակությունը ընդունի։ Ժողովրդական, ասենք իմ հանդիսատեսը Facebook-յան տարիքով բարձր են, ասենք իրենք ժողովրդական են սիրում ավելի, դրա համար ես աշխատում եմ հիմնական իմ
ռեպերտուարը, հա, երգացանկը, պայեմ ժողովրդական, դասական, ինչու՞ չէ, էստրադա։ Եվ ես մենք եկանք նրան, ինչ որ ես ասում եի, այսինքն քո դեպքում քո հանդիսատեսը քեզ պարտադրում է ուզած թե չուզած անելու մի տեղ։ Չէ, իրենք չեն լսի, այն ինչ հիմի է։ Իսկ եթե չլիներ այդ հանդիսատեսը, դու ինչ կանեիր, ինձ հետաքրքիր է դու որպես անհատականություն ինչ կանեիր, ոչ թե դու որպես անհատականություն քո հանդիսատեսի հետ համար ինչ ես անում։ Ես նորից ժողովրդականը կընտրեի։ Ես ժողովրդական ավելի շատ եմ սիրում, քան այն ինչ հնչում է։ Մերի, դու ոչ երգում ես, ոչ պարում, դու ներկայացում ես պարզապես կյանք, ոնց ներկայացնել այդ կյանքը, տես, ավելի քեզանից ու Նարեկից ավելի են, չէ՞, պահանջում։ Ավելի հաճախ կամ ավելի շատ, այդ ավելի բառը յուրաքանչյուր գործողության մեջ միշտ ավելանում է։ Ես փորձում եմ բարձրաձայնել խնդիրները, որոնք կան այս ոլորտում հասարակության մեջ։ Նարեկի հետ ոնց որ օրինակ ենք ծառայում ու այնպիսի քայլեր ենք ձեռնարկում, որոնք չեն անում օրինակ ուրիշ ընտանիքներում։ Ու այդ ամեն ինչը տեղադրելով առաջացած մի ուրիշ խնդիր մեկնաբանություններում, դրան ենք անդրադառնում հաջորդն է գալիս, հետո անձնական նամակներով են սկսում դիմել ու այդպես շղթան ոնց որ կառուցվում է ու ստեղծվում է այդ ամեն ինչը։ Ինձ շատ ավելի հետաքրքիր է քո նման ընտանիքի անդամ արձագանքներ ունեցող մարդիկ ինչ կերպ են արձագանքում դրան։ Վստահ եմ շատերին ոգեշնչել եք, մյուսները զարմանում են ոնց է գտել այդ համարձակությունը, բայց ընդհանուր առմամբ, եթե ի վերջո մի բան մենք տեղից չենք շարժում, հասկանում ենք, որ եթե չենք հաղթել, առնվազն դեպի պարտություն գնացող ավելի ենք մոտիկ դարձնում ճանապարհը, ոնց է դա լինում, եթե դու ոլորտն ու մարդկանց վերաբերմունքն ես դրան ուզում փոխել։ Ինձ շատ-շատ հարցեր են տալիս, անձնական նամակով են գրում կամ դրսում թեկուզ մոտիկանում են ու հարցնում են, օրինակ, ինչպես է կարել, որ հասել եք այս արդյունքին, ինչպես ես անեմ, որ ես ինքս հասնեմ այդ արդյունքին, կամ ինչ խորհուրդ կտա, կամ ճիշտ է, որ աուտիզմով երեխան, օրինակ, նման խնդիր ունի, չի կարելի, չգիտեմ, հացեղեն օգտագործել, մի խոսքով խորհուրդներ են հիմնականում հարցնում։ Ու ունենալով 15 տարվա փորձ, փորձում եմ խորհուրդներ տալ մարդկանց ու ինտեգրել հասարակության մեջ։ Այսինքն ուզած չուզած դու միևնույն ժամանակ փորձում ես դառնալ ոլորտի ոչ դիպլոմավորված մասնագետ, որը այն ինֆորմացիան, որը սփռում է, հիմք ունենա։ Ես ավարտել եմ հոգեբանությունը այս տարի, ահա, բայց ասեմ, որ բարի գալուստ մեր ակում։ Շնորհակալից։ Բայց ասեմ, որ այդ ուսումը ինձ այս ամեն ինչ, այդ ուսումը չի, որ ես հասել եմ այս արդյունքին, այս ուժը, որ գտել եմ իմ մեջ։ Առաջնայինը իմ ընտանիքն է ու Նարեկը։ Եթե Նարեկի շնորհիվ է, որ ես հիմա ունեմ այս փորձը ու ունեմ այս գիտելիքները, ինչ որ ունեմ այս շրջանակներում։ Աշխեն, ես գալիս եմ անընդհատ, մենք այս երկու սոց ցանցերը, որ յուրաքանչյուր ոլորտ պարզապես վերև են բարձացրել, չէ՞, տարբերվող առանձնահատկություններ ունեցող մարդիկ, նրանք բոլորը ձգտում են հայտնիության։ Դու կարող ես իհարկե ասել, որ ոչ, որևէ մեկը հայտնիության չի ձգտում, բայց ի վերջո հայտնիությունը հենց այդ ֆիդբեքներն են, հենց այդ արձագանքներն են, որոնցով դուք որ ապրում եք, կարող ենք դա մեկնաբանել ինչպես ուզում ենք։ Դրա հետ ուրիշ բան է գալիս։ Մենք անընդհատ քննադատում ենք այն մարդկանց, որոնք, ինչպես դու ես ասում, որ չեն ապրում իրանց մարմնի մեջ, չեն գտել իրանց մարմինը, չեն գտել իրանց դեմքը։ Այդ նույն քննադատությունը շատ ավելի է նրանց, չգիտեմ, իրենց նույն ֆիլտրերը ավելի խիտ են դարձնում, ավելի արտահայտիչ է փակվելու process-ը։ Բայց ի՞նչ անեն այդ մարդիկ, որ անընդհատ իրենք մենակ քննադատում են, որովհետև համարձակություն չեն ունեցել, օրինակի համար, ժամանակին հանդես գալու առանց ֆիլտրի, կամ նկարած դեմքով իրենք գիտեն, հա, բոլորը, չի կարող ինձ որևէ մեկը ասի, որ ինքը չի ուզում լինի ցանկալի։ Ցանկալին դա մի բան է, որը անձնական բավարարություն է, բավարարվածություն է տալիս։ Ոնց այդ մարդկանց պետք է օգնել։ Ի վերջո շարունակենք նկարել իրենց դեմքերը, պլաստիկ վիրաբույժները մոտենան, ասեղով մարդիկ, որոնք անում են այդ ներարկումները, ի՞նչ անենք։
Հրաճը կարծում եմ, որ ցանկացած մարդ ունի գնահատված լինելու խնդիր։ Աշխարհում խնդիրը այդտեղից է սկսվում։ Մարդ արած ծնվում է եւ ուզում է իրեն գնահատեն, ճիշտ է։ Հիմա եթե այն աղջիկները, ովքեր թե ֆիլտրերի, թե ներարկումների, թե բոլոր պլաստիկ միջամտությունների արդյունքում են գնում, հասնում որևէ արդյունքի, ես դա երբևէ վատ բան չեմ համարում, եթե դա իր կյանքի որակը բարձրացնելու է։ Որովհետև այդ կեղծ պատյանի տակ երկար ապրել միևնույնն է, չես կարող։ Մի օր դա քեզ կհոգնեցնի ու դու չես կարող անընդհատ ներողություն եմ խնդրում բարիս համար, բայց չես կարող անընդհատ ուրախացնել դիմացին, դու պետք է ինքդ նաև հետ վերցնես ինչ որ ձևով այդ ամեն ինչից պատասխան, չէ՞։ Եվ դա այս օրվա կյանքում պետք է բերի քեզ ապահովվածություն, քեզ պետք է բերի քո տեսակի հաստատում, եթե դա չի անի, չի բերելու, այդ ամեն ինչը իմաստը կորցնում, այսինքն ովքեր որ կիսատ են թողնում, այդտեղ կորում են իրանք, բայց այս հանրության շատ քանակի մեջ նմանատիպ մարդիկ մաղվելով առաջանում են գոնե մի քանի օրինակ, ովքեր իրենց կյանքի ձևով կարող են հաստատ մի քանիսի ոգևորել։ Հիմա օրինակ մեր Նարեկի դեպքում ես կարծում եմ կարելի է օրինակ գոլ ունենալ անպայման եւ գնալ հասնել ընկետին, որ Նարեկը միևնույն է ապրում է այս կյանքը, իր կյանքը շատ շատերի համար եւ օգտակար լինի եւ նաեւ բերի իր ընտանիքին թեկուզ առանձնահատկություններով, բայց բավականին շատ հնարավորություններ, հա, երբ որ ցույց տակ դուք երջանիկ եք, իրոք երջանիկ եք, ու այդ երջանկությունը արդեն բացի խորհուրդներից, ունակ օրինակի համար կենտրոն, որտեղ շատ-շատ մարդիկ կդիմեն ու կդիմեն ոչ միայն TikTok-ի միջոցով, այլ պրոֆեսիոնալները կհավաքվեն ձեր շուրջ, ձեր միջոցով ավելի շատ մարդիկ իմանան, որ դա ուղղակի ապրելակերպ է։ Շատ արդեն կլինենք համոզված, որ այս ամենը ճիշտ է։ Այնտեղ շատ կարևոր է, որ տես, դուք խոսում եք աշխատանքի իրավունքի մասին, նրանց հասարակության մեջ ներգրաված լինելու նրբություններ են շատ հետաքրքիր պատմում, որը առնվազն ինձ համար որպես պատասխանատու քաղաքացի հետաքրքիր է, բայց ես հարցին ուզում եմ մի ուրիշ կողմից մոտենալ։ Տեսեք, սոցցանցերը մեծացնում են նաև երիտասարդության շրջանակում սոցցանցերում լինելու, անձնական կյանքը պատմելու այդ ցանկությունը։ Ու երիտասարդները, երբ որ չունեն կայուն հոգեբանություն, հա, պատանիները, գալիս են միտեղ, որտեղ ուզում են իրենք դեռ չկայացած ապացուցեն ինչ որ բաներ։ Երբ որ հասարակության կողմից նրանք հակառակն են տեսնում, կամ Ելենայի կամ ձեր դեպքում ինչպես եղել է, հա, դուք երջանիկ եք եղել, որ ապրել եք մի մթնոլորտում կամ մի միջավայրում, որը ձեզ ոգևորել է, բայց միևնույն ժամանակ աշխարհում այսօր շատ լուրջ խնդիր է համարվում եւ համացանցի արդյունքում ինքնասպանության դիմող մարդկանց երիտասարդության շրջանակում դա լուրջ թվեր են արդեն։ Մենք դրան մոտենալու ենք գուցե տարիներ անց որպես խնդիր, բայց հենց հիմա համենայն դեպս մասնագետներն ասում են, որ երիտասարդները անկայուն հոգեբանություն ունեցող մարդիկ, գալիս են ապացուցելու, չի ստացվում, չեն կարողանում իրենք իրանց արտահայտեն սպանել վերջնականապես այդ մարդուն ժամանակից շուտ։ Եվ այո, այդ սոցցանցերը կարող են նաև սպանել մարդ։ Զսպողակներ համենայն դեպս կարիք ունենք, իմ կարծիքով, ինչքան էլ ինտերնետը կամ այս սոցցանցերը հնարավորություն են տալիս բոլորից ներկայանալու, համենայն դեպս կա, չէ, չափանիշ, որից պետք է ֆիլտրացիա լինի, ինձ թվում է, որովհետև շատ շատերը ի վիճակի չեն դիմանալու այդ հանրությանը։ Իրանք էլ են փորձում, հա, հասկանում են, փորձում են, բայց մենք մեր օրինակով, որ մենք երջանիկ ենք, մենք հաղթահարել ենք, գուցե այդ մարդկանց մենք այն տիպի ոգևորենք, որ իրենք մտնեն ու կործանվեն։ Մենք պետքա, չգիտեմ, ինչ որ sense օղակներ է պետք, որ չափ տա այդ ամեն ինչին, ոնց որ երաշտության մեջ, միջև չափ չտաս, չէ՞։ Պետքա մեզ էլ սոցցանցերում որևէ մեկը լինի, որ որևէ կառույց, որ չափ տա։ Տեսեք, հերոստատեսությունը, բայց դա չի լինի գրաքննությունը ըստ քեզ, այսինքն այն ինչ որ հերոստատեսությունն է, այսինքն հերոստատեսությունը մեղադրում են չափից դուրս ֆիլտրած լինելու մեջ, այ որտե ոնց նույնիսկ եթե դա այդպես է, գտնենք այդ բինա։ Մի օրինակի մասնագիտության մեջ կարող եմ բերել, գուցե կապ չունենա այդքան էլ, բայց ես հիմա ասեմ, պատկերացրեք, երբ որ դիմահարդարման նյութեր էին արտադրում խիստ պրոֆեսիոնալ մասնագետները,
պրոֆեսիոնալ դիմակարդարման համար։ Միաժամանակ նաև լյուքս դասի կոսմետիկա էր արտադրվում հարուստ եւ վճարունակ ու գեղեցիկ կանանց համար, ովքեր ուղակի հաճույքի համար այդ ամենից օգտվում էին։ Եկավ մի ժամանակ, երբ որ այդ պատկերացնենք մեր լյուքսը, մեր հեռուստատեսությունն է եւ պրոֆեսիոնալը մեր օրինակ հիմիկվա սոց ցանցերն են, հա։ Երբ որ իրենք այդ անդունդը առաջանում անջրպետ այդ երկու ճյուղի արանքում, իրենք պետք է իրենք համաձայնության գան հեռուստատեսությունը եւ սոց ցանցը, եթե միջին պետք է գտնեն։ Ու օրինակ մեր ոլորտում կատարվեց այսպիսի մի բան։ Լյուքս դասի արտադրողները մոտեցան պրոֆեսիոնալին, իսկ պրոֆեսիոնալ իր մակարդակը բարձրացրեց եւ չվնասելով կանանց կարողացան ասենց մեջ լղոզել այդ սահմանը դեկորատիվ եւ լյուքս դասի դիմարդման նյութերի միջև։ Հիմա մենք կարող ենք սոց ցանցն ու հեռուստատեսությունը կարծում եմ մի քիչ մոտեցնել, որովհետեւ կարծես մեկ իրարամերժ են դարձել, այդ իմ կարծիքով սխալ է, որովհետեւ չէ որ հեռուստատեսության փորձը տարիների արդեն ինքը չի կարող լինել մեկ անձի փորձին հավասար, մի տեսակ իմ համար անհամատեղելի է այդ ամենը։ Ի վերջո դեր հեռուստատեսությանը վստահում են, չէ՞, եթե հեռուստատեսությամբ են ասել, ուրեմն դա բացարձակ ճշմարտություն է։ Միշտ մենակ մեծ սերունդն է, տարիքով սերունդն է TV-ին վստահում։ Ջահելությունը առհասարակ չի նայում TV-ին։ Գուցե, գուցե այդ սերունդ ջահելությունը դեռ չգիտի, որ պետքա վստահի եւ գուցե թերացել է մի փոքր TV-ին մի բա բացա թողել, բայց կգա այդ պրոֆեսիոնալիզմը, Ելենա ջան, անպայման TV-ին մի եւ նույնն է պիտի գա դեպի նոր սերունդ ու վերցնի իր ձեռքը այդ վերահսկումը, էլի իմ կարծիքով գուցե։ Հենց հիմա մեր TV-ով գնում է սերիալ, շատ հայտնի, որտեղ որ սովորացնում են տղա սերի այդ գերագնահատումը ու աղջիկա սերի արժեզրկումը։ Ես չեմ մերժում, չեմ մերժում։ Հիմա օրինակ այդ TV-ն նայեն ինչ սովորեն։ Ես հիմա ասում եմ, գուցե թերացել է մեկը եւ երկուսն էլ։ Գուցե պետքա մոտենանք մենք, գուցե մի հարցի շուրջ պետքա զրուցենք։ Բայց նշանը։ Ի վերջո նաեւ, տեսեք, կան շատ սոցցանցերում մարդիկ, ովքեր իրենց քայլերը առաջինը սկսում են սոցցանցերից, որպիսի հայտնվեն TV-ում։ Օրինակ ես այդպեսի մտադրություն չունեի, բայց ես իմ քայլերը արեցի TikTok-յան հարթակում ու այսօր ես հայտնվեցի այստեղ։ Կարծում եմ, որ TV-ի ու սոցցանցերի միջև անջրպետ է առաջացել, պետքա մենք փորձենք երկկողմանի մոտենալ, օրինակ կարծում եմ, որ TV-ի փորձը թույլ է տալիս որևէ բաներ վերահսկել, զսպողակ դնել, որովհետև մենք անհատներով մեր ապրած կյանքի փորձով գուցե դժվար է ապացուցել, որ դու ճիշտ ես, մասայի մեջ գուցե 10 հոգին հաջողության հասնա եւ օրինակ ծառայեն, բայց շատ-շատերը այդ ճանապարհին կկոտրվեն։ Դրա համար կարծում եմ մի քիչ TV-ին պետքա չթերանա, մի քիչ էլ սոցցանցը պետքա իր մակարդակի վրա աշխատի, որ ամեն աղբ չէ, որ պետք է մենք տեսնենք ինտերնետում, որովհետև աչքերդ հոգնում են, ականջներդ խլանում են, մենք արդեն ընտրում ենք ու ինֆորմացիայի այս շատության մեջ, որ ամեն վարքյան լինում, ես դժվար ամեն անգամ հետևեմ քո կամ մեկ այլ բլոգերի ամենօրյա աշխատանքին, որ հասցնեմ հասկանամ, որ դու բարձր ինտելեկտով եւ ճիշտ ուղղվածության բլոգ ես վարում, հա։ Դրա համար ես նշեմ, հա, որ շատ մարդիկ իրենց առաջին քայլերը անում են սոցցանցում, որպեսզի հայտնվեն TV-ում։ Ես այդպիսի փորձ իհարկե չեմ մտադրված չէ այդպիսի քայլերի գնալ, բայց երբ որ հրավերը ստացա, սա ինձ համար մեծ ձեռքբերում էր։ Դեսեք, ես էլ որպես հաղորդում արտադրող մարդ, որը սերիալների հետ բացարձակ կապ չունի, հա, միևնույն ժամանակ մենք կարող էինք անել շատ ավելի դիտողականություն ունեցող հաղորդումներ, որտեղ կլիներ այ։ Դես Ելենա, դու մի բան ես համեմատում հեռուստատեսությունը եւ սոցցանցերը, այդ նույն սերիալների կողքին տեսնում ես արդյոք դու այն TikTok live-երը, որտեղ օրինակ ինձ թվում է մարդիկ ունեն հայույանքների հանրագիտարաններ։ Տես, մենք չենք կարող, չէ՞, չխոսել մի բանի մասին, որտեղ կա նաև վատը, այդ թվում նաև հեռուստատեսությունում, բայց նույն այդ հեռուստատեսությունը կոմերցիոն հեռուստատեսության մասին եմ ասում ու բացարձակ ի պաշտպանություն սերիալների չէ, անում է մեծամասնության քիմքին համապատասխան արտադրանք։ Եթե մենք օրինակի համար չվաճառենք մեր խանութում այն մածունը, որը դու համարում ես թույն, այդ թույն մածունը շարունակելու է ինչ որ մի կերպ հասնել այն մարդկանց, ովքեր որ ուզում են այդ մածունից օգտվել, ամբողջ խնդիրը դա է։ Ու գուցե մեր պրոֆեսիոնալների ու լյուքսի մոտեցումը, ինչպես որ աշխենները օրինակ բերել, դրա ճիշտ
ճանապարհներից մեկն է։ Դրա մասին ու ոչ միայն մենք դեռ խոսելու ենք։ Ի վերջո պլաստիկ վիրաբուժությունը եւ կոսմետիկ միջամտությունները, մեյքափի ազդեցությունը շատերին նմանացրել է իրար։ Ինչպես անել, որ այդ թվում նաեւ նրանք լինեն երջանիկ։ Դեռ կխոսենք, թեման շարունակում է մնալ բաց։ Սեղմեք Join կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մարդիկ շատ հաճախ ընկնում են իրենց ետևից այս ամենի պատճառով ու դժվարանում կանգ առնել։ Ի վերջո մնալ ավելի բնական, թե ստեղծել սեփական բնական ֆիլտրը։ Մենք փորձում ենք հասկանալ դա մարդկանց հետ, ովքեր իրենց ոլորտում հասել են հաջողության եւ առնվազն ապացուցելու առումով փորձել են այն, ինչ որ կարողացել են։ Տեսեք, նույն այդ ֆիլտրերը, որը մենք ասում ենք, ֆիլտրերը լայն հասկացողություն է, հա, դա միայն դեմքի շպարը չի, այդ այն է, ինչ կերպ մենք ուզում ենք մեզ հանրությունը տեսնի։ Հանրությունը նաև ընկալի, բայց միևնույն ժամանակ դրան զուգահեռ հանրությունը մեզ ուրիշ անկյունից էլ է նայում, ուրիշ բաներ է նկատում, որոնց վրա մենք ուշադրություն չենք դարձնում, ու դա չի մարդուն ստիպում գնալ նույն վիրահատությունների, նույն այլ միջամտությունների։ Եվ ես վիրահատությունն ու միջամտությունը որպես օրինակ եմ բերում, ամեն մեկը ձեր ոլորտում հաստատ ունեք դրան հակակշիռ մի բան։ Ուզում եմ քեզանից սկսել, Ելենա։ Ես սկզբում նշեցի, հիմա էլ ասեմ, ես իրականում իմ խնդիրը այնքան չեմ նկատել իմ կյանքում, ինչև որ դա կողքից չեն նկատելի տվել։ Այսինքն կողքից, երբ որ զգացել եմ հայացքներ, ինչ որ վիրավորական խոսքեր, նոր հասկացել եմ, վայ, ես փաստորեն ուրիշ ձև եմ, իմ համար միջև այդ օքեյ եմ եղել։ Բայց չգիտեմ այդ ինչից է, երևի ավելի շատ իմ ընտանիքից է եկել, ինձ փոքր տարիքում այնքան են ասել, դու ամենասիրունն ես, դու ամենա, չգիտեմ, վերջն ես։ Իմ մոտ ինքնագնահատականը ավտոմատ ձևավորվել է շատ բարձր։ Ես իրոք ինձ ձև չեմ տալիս, երբ որ ասում եմ, որ ինձ մեկ է, ինձ հայա, իմ մոտ հասարակությունը անջատած է, լրիվ։ Ես չեմ տեսնում, իրոք ես չեմ նկատում։ Ունակ ես լինում եմ քայլում եմ մարդկանց հետ։ Հա, իմ շրջապատում մարդիկ ովքեր որից են 10 րոպե շփումից հետո ասում են մենք չենք նկատում այլևս։ Սկզբում առաջին հայացքից է, հետո կորում է այդ։ Ու իրանք են, օրինակ փողոցում երբ որ քայլում են, կարող է իրանք տեսնեն, ինչ որ մեկը նայում է կամ ինչ որ մատով ասուս տալի բան, ասենք ինչ որ ֆրան մի բան ասեն, ես իրոք չեմ նկատում, ասում եմ ինչ եղավ, ինչ ով էր, ինչ էր, որտեվ իմ մոտ ես ցենց անջատել եմ ու ինձ մեկ է, իրոք ինձ մեկ է։ Ես ուզում եմ ցանկացած մարդ ընդհանրապես ով ունի խնդիր, պրոստը չնկատի հասարակությանը, որովհետև այդ հասարակության մասնիկ ես նաև դու ու ամեն մեկս։ Այսինքն ոնց ես կարամ իմ հոգեբանությամբ փորձեմ ազդեմ ուրիշի կյանքի որակի վրա, ինչի համար պետք անեմ, ով եմ ես, ինչի ես պետք եմ հասկացական բանը։ Բայց միևնույն ժամանակ հենց դա անելով ազդում եք, ասում եք, չեք հիմա, չեք ազդում, բայց լավ իմաստով ազդում եք, որտեվ օրինակ եք, շատերի համար եք օրինակ։ Հա, այդ իմաստով։ Այո, շատ լավ ազդում եք, Ելինա ջան, իհարկե։ Ես փորձում եմ, ես անընդհատ իմ սթորիներով փորձում եմ ամեն ինչ։ Երբ որ մարդկանց նայեմ, նայեք, ինչ ենք մարդ երեխաներին ամենաշատը սիրում, չէ՞։ Օրինակ ամեն ինչի փոքրը շատ լավն է, կարծում եմ, չէ՞։ Ավելի քաղցր, ավելի նկատել, հավատա քո գործը ավելի հեշտ է, քան այն աղջիկների, ովքեր մի դեմքով են ու խնդիր ունեն առանձնահատուկ լինելու։ Այդ ավելի բարդ բան է, ինձ թվում է, երբ որ շատ են նմանատիպ մարդիկ ու ինքը չի կարողանում, ինքը ավելի շատ աշխատանք ունի, քան դու, քան մեր բոլոր առանձնահատկություն ունեցող մարդիկ, անկախ այս դեպքում հասակից, մյուս դեպքում աուտիզմից, մյուս դեպքում ինչ-որ խնդիրներից, այդ ձեզ ավելի հեշտ է, քան այն մարդկանց, ովքեր տարապում են մի օրինակության մեջ։ Իրականում դա այդպես է, ու մենք եկանք կարևոր մտքին, ինչի համար, որ ես ուզում էի, որ ես հանդիպումը այստեղ տեղի ունենա, որովհետև տեսեք, դուք այլևս խնդիր չունեք, որովհետև եթե 30 տարի առաջ լիներ սա, դուք էիք պայքարողը լինելու, հիմա շատ նույնատիպ մարդիկ պայքարում են տարբերվող լինելու տիտղոսի համար։ Այ մենք հասանք, դուք այդ թվում նաև ձեր աշխատանքով հասակ դրան, որ այսօր նույնատիպերը սկսում են ճանապարհներ գտնել չտարբերվելու համար։ Ներս ներս գանք, մենք մեզ նայենք դիմացից ու գտնենք այն առանձնահատկությունը,
կապ չունի արտակնապես, այն մի բան, որ դու բոլորից լավ ես անում կամ բոլորից տարբեր ես անում, դա պետք է եւ ցույց տալ հանրությանը, եւ դրա օգուտները ցույց տալ, եւ դա վաճառել, եւ հետ վերցնել նրանցից էմոցիաները, որով դու շարունակում ես ապրել։ Այդ լավ խոսքերը, եթե լսենք վատերը, հրաշ ջան, գուցե տապալվենք, ամեն ինչի մեջ մի փոքր լավով կարելի է ոգեշնչվել, ահագին երկար աշխատել։ Վատը առաջ տանում, այո, ես հենց էլ եմ ասում, որ վատի նստվածքը պետք է փնտրել։ Կամ ես ինչ որը վերջում ես ուզում տեղ հասցնել, Մերի։ Կա, կուզեմ ասել այն ծնողներին, ովքեր տան ունեն առանձնահատկություններ ունեցող երեխաները, երբեք չամաչեն իրենց ներկայացնել հանրությանը։ Դա ըստ իզ ամենասխալ քայլն է իրենց կողմից։ Խորեն։ Ես կուզեմ ասեմ, որ ինչ էլ լինի, մենք լավն ենք, մենք տարբեր ենք, բայց միևնույն ժամանակ նույնն ենք, մենք հասարակությունը մեզ ընդունին այնպեսին, ինչպեսին կանք, մենք էլ կփորձենք իրենց կարծիքը շատ մեր մեջ չֆիլտրենք, շատ այնպես որ վայ, ասում է տարբեր է, ուրեմն որ ասում է, ուրեմն մենք իր ասածով անենք, չէ, մենք տարբեր ենք, բայց միևնույն ժամանակ նույնն ենք ու մնանք այնպեսին, ինչպեսին կանք։ Շնորհակալ եմ անչափ հրավերն ընդունելու համար, պարզապես մարդիկ, որոնք ամեն մեկը իր ոլորտում ինչ որ մի բան արել էր եւ իր ժամանակից այսօր որոշել էր այս 50 րոպեն տրամադրել մեզ։ Անկախ նրանից, թե ինչպիսի արտակին մենք ունենք, մենք պիտի առաջինը սկսենք սիրել մեզ այնպիսին, ինչպիսին, որ մենք կանք, եւ դիմացինին էլ ամենակարևորը ընդունենք այնպիսին, ինչպիսին նա կա կամ որոշել է պարզապես լինել։ Այլ տարբերակում խնդիր են ունենալու բոլորը։ Իսկ մեզ համար չկան փակ թեմաներ, հերթական թեման կբացենք միասին հաջորդ շաբաթ, այսօր այսքանից, տեսեցինք։